Կա միտք, որ AI-ը ավելի արագ է զարգանում, քան համալսարանները եւ առհասարակ դասընթացները։ Լինելով դասավանդելով, հա, համալսարանում, դուք ոնց եք այս մտքին վերաբերվում, կա ճշմարտություն, որովհետեւ եթե մեր ուսանողական տարիներին, հա, բավականին բարդ էր ինչ որ էլի, հա, իհարկե կար ինտերնետի հասանելիություն եւ այլն, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, մենք ավելի դժվար ենք սովորել։ Առաջին, հա, կետը, որ շեշտեցիք, որ AI-ը հիմա դուք ուզեք AI-ով կարող եք համալսարանի գիտելիքներով ծրագիր պատրաստի ձեր համար, ավարտեք, հա, ծրագրով, ձեր համար հատուկ ստեղծված ծրագրով, բայց ու AI-ը ավելի արագ է, իր հնարավորությունը չես համեմատի ոչ մի բանի հետ, եթե առավել եւս paid տարբերակներից եք օգտվում։ Բայց համալսարանների ի սկզբանե ամենակարևորը, որ մենք նայում ենք, ես միշտ իմ ուսանողներին դա ասում եմ, համալսարանը սովորացնում է, դերակատարությունը մեր նոր եկացող սերնդներին, որպեսզի կարողանանք իրենց ճիշտ ուղղորդել, օգնել, դա մտածողություն, սովորել մտածել,